Normal e dhaftë e jelkusim e për nësa Nga nga ata ka të kamë e nësa Parçapet e aset vor ձեզ չի տեսնում կառավարության կազմում դուք դրանից տխրեցիք թե ես բազմս ես ասել եմ ես աշխատել եմ այնտեղ որտեղ ավելի մեծ օգտակարություն կա 285-ը կորոշի եւ որտեղ որ որոշի ես ասել բայց ինքը դա ես տեսնում այնտեղ որտեղ ամենամեծ օգտակարություն դա կա I'm going to go to the house. Բայց այլևս կարելի է կարծիքին տեսնում այդ բանը ու ծեր քաղաքացիական։ Այսպես ասած բռնագրավում եք մարդկանց տներ, դա ձեզ չի խանգարում, այսինքն հավելյալ որ դուք ձեզ դա ինչ են ծավալում, որովհետև դուք դեր կատարման ծառայությունում ես իմ աշխատանքն եմ կատարել այն գործառույթները, որ օրենքով սահմանված կարգով հարկադիր կատարման ծառայությունը պետք է անի։ Եվ ես կարծում եմ, որ շատ լավ կատարել գործառույթները։ Եթե ես լավ չկատարեի, այն ժամանակ դժվարի դեպքում I'm going to go to the show. That's right.